Աքիլես ավտովարորդների իրավունքների պաշտպանության կենտրոն հասարակական կազմակերպությունը այսօր նշում էր իր վերափոխված ինտերնետային կայքէջի շնորհանդեսը։ Իրենց առջև դրված խնդիրներից է եղել բարելավել կայքը, ավտովարորդներին թե շրախոսահամարով և կայքով տրամադրել խորհրդատվություն, պաշտպանել նրանց պետական մարմիններում և դատական համակարգում։ Աքիլես կազմակերպության գործունեությանը ես միշտ այսպես կողմ եմ, որովհետև դա միայն ու միայն մեր վարորդների օգտին է։ Մեր վարորդների իրավունքներն է պահպանվում։ Աքիլեսը կիրավաբան Արմինե Մկրտչյանը տեղեկացրեց, որ 2012 թվականի հոկտեմբերի 1-ի դրությամբ վարչական դատարանը ներկայացվել ավելի քան 150 դատական գործեր, 93-ը վերաբերել է տեսուչների կողմից արձանագրած խախտումներին, 56-ը Ռոբինյանց փողոցում տեսախցիկի արձանագրած իրավախախտումներին, 34 գործ հոգուտ վարորդների է լուծվել, իսկ պատկան մարմիններ դիմում բողոքներ գրելուն օգնել են ՀԿ իրավաբանները։ Կայքի շնորհանդեսի ժամանակ Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի նախագահ, Հայաստան ընդդեմ կոռուպցիայի ծրագրի ղեկավար Կարեն Զադոյանը կարևորեց իրազեկ քաղաքացի ունենալու հետ մեկտեղ նաև կարգապահ վարորդ ունենալը։ Մենք խնդիր ունենք, երբ վարորդները իրենք են միտումնավոր խախտում կանոնները եւ կարգազանց վարորդներ ունեն։ Ըստ նրա մեծ խնդիր է նաև առանց լուսացույցների անցումներից հետիոտների օգտվելը։ Հայաստանի ճանապարհային ոստիկանության պետի տեղակալ Հայկ Սարգսյանին կայքի շնորհանդեսին հրավիրված հյուրերը բազմաթիվ հարցեր ունեին։ Խախտում են անձնակազմի տեսախցիկներով։ Ճանապարհային ոստիկանության աշխատակիցը զուգահեռ են ընդունվել, ըստ ինչ մեկնաները նկարահանվել խախտման պահին իրենք են զուգ։ Այո, իսկ եթե դուք հաջորդ հարցը տաք, թե քանի հատ, քանի հոգի այս կատեգորիան է կարելի, հարցին ես չեմ պատասխանում, դեռ չեմ տեսակավորում մարդկանց։ Այդպիսի վիճակագրություն ընդունելի չէ ոչ մի տեղ։ Հարցերը բազմաթիվ էին, բարձրաձայնվող խնդիրներից շատերը օրակարգային։ Հայկ Սարգսյանը հորդորեց բոլոր խնդիրների մասին տեղեկացնել նաև գրավոր։ Աքիլեսը կին նախագահ Էդուարդ Հովանիսյանը նշեց, որ իրենց համար ակնհայտ է, ճանապարհային ոստիկանությունը աշխատանք կատարում է, իրենց ուղարկված դիմում բողոքները գրեթե միշտ ստանում են պատասխան։ Խնդիրներ կան օրենքներին տիրապետելու և դրանք մշտապես իրենց մոտ ունենալու ճանապարհային ոստիկանների աշխատանքում։